Ֆրանսիայի ազգային ժողովի կողմից հայոց ցեղասպանության հերքումը քրեականացնող օրինագծի ընդունումը պայմանավորված է Ֆրանսիայում նախանշված նախագահական ընտրություններով, ապա Ֆրանսիա-Հայաստան, Ֆրանսիա-Թուրքիա հարաբերություններով, այս մասին ասաց Թոյդա բյուրոյի Հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Գիրո Մանոյանը, հավելացնելով, որ ընդունված փաստաթուղթը նաեւ պայմանավորված է 2008 թվականի նոեմբերին Եվրամիության ընդունած շրջանային որոշման ֆորմուլաց է այլատիացության եւ ռասիզմի դեմ պայքարին եւ կոչ է անում իրան թամ պետությունների նմանատիպ որոշում ներկայացնել նաև իրենց երկրներում։ Նրա խոսքով օրինագծի ընդունումը կարող է նախադեպ հանդիսանալ հայոց ցեղասպանությունը ճանաչած մյուս երկրների համար, եւ հենց սրանով է պայմանավորված նաեւ Թուրքիայի այսքան խիստ հակազդեցությունը Ֆրանսիայի կողմից ընդունված բանաձևին։ Իսկ այն մեկնաբանությունները, թե օրինագիծը Ֆրանսիայի պատասխաններ հայ-թուրքական արձանագրությունները չվավերացնելուն, Թոյդա բյուրոյի Հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատուն սխալ է համարում։ Գիրո Մանոյանն անդրադարձավ նաեւ դեկտեմբերի 26-ին Իսրայելի Կնեսեթի Կրթության հանձնաժողովի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչելու հարցին։ Ըստ նրա, հավանականությունը մեծ է, որ բանաձևը Կրթության հանձնաժողովի կողմից կընդունվի, հատկապես այն պարագայում, երբ Կնեսեթի խոսնակը հայտնել է քննարկմանը մասնակցելու իր ցանկության մասին։ Սակայն այլ հարց է Կնեսեթի լիագումար նիստում այն քննարկման դնելը, ինչը դժվար արագ ընթաց կստանա, քանի որ օրենսդիրների շրջանում կան դեմ արտահայտվողներ։ Այս որոշումը կապում են Հայաստան-Թուրքիա արձանագրությունների արգայության վավերացնելու կամ չվավերացնելու իր հերթին, բայց արգայության, որովհետև դա երեք շատ արվեց մեր իշխանությունների կողմից պատվիրված հարցումներով, սխալ են, որովհետև ասեցի 2006 թվականին արդեն մենք այս հանգրվանը անցել ենք մի անգամ, շատ ավելի ես կասեի այսպես ուժեղ օրինակձով, բայց դա գաբել ինչ-որ ձևով պատասխան որպես Թուրքիա, երեք ոչ ոք օրտարանում արտահայտվածներից այդ մասին չասեց։ Ասեցին սակայն մի քանի սառնվազն, որ սա պատասխան է Թուրքիայի ժխտողական քաղաքականության։ Ուրեմն Հայաստան-Թուրքիա արձանագրությունների որպես տրագան դրսևորում վերակրել սա նաև ճիշտ չէ։ Երեք փորձում էին մեր իշխանությունները ասել, որ տեսեք, ագարակ Հայաստան-Թուրքիա արձանագրություններին գործընթացը չի կասեցվել, արձանագրությունների հետ կապ չունի այս մեկը, որովհետև նոր չէ, որ Ֆրանսիան ցեղասպանությունը ճանաչեց։